Հետևորդների խնդրանքով պատրաստում ենք որսորդական ձողիկներ։ Մենք այստեղ ունենք 1 կիլոգրամ միս, 150 մլ ջուր, ունենք ներկանյութ, փոշի սխտոր ունենք, գրիլ մաուս, աղ եւ տարբեր համեմունքներ։ Այս ամեն ինչը խառնում ենք 1 կիլոգրամ տավարի մսի հետ։ Սկզբից կլցնենք ներկանյութը։ Համեմունքները լավ խառնում ենք։ Այս բոլոր համեմունքները միանգամից լցնում ենք եւ խառնում ենք։ Լավ խառնում ենք։ Հիմա արդեն միսը պնդացավ լավ, ավելացնում ենք 150 մլ ջուր ունենք, լցնում ենք ջուրը։ Եվ էլի լավ խառնում ենք։ Շատ լավ է։ Ահա պնդացել է, լավ խառնեցինք, գնալով արդեն պնդանում է միսը։ Համեմունքները շատ լավ արդեն աշխատում են։ Մեկ օր կթողնենք սառնանում կմնա, հետո չորանոցում կչորացնենք։